Ընդլայնում են առաջիկայում մենք պայմանավորել ենք, որ տնտեսվարողների պատվիրակություն կմեկնի հայաստանյան Ղազախստան, որպեսզի տեսնեն, թե ինչ ուղղություններով է, որ փոխգործակցությունը տնտեսական հնարավոր է խորացնել։ Ինչու եմ հատկապես տնտեսականը ընդգծում, որովհետև քաղաքական երկխոսությունը եղել է բարձր մակարդակի եւ կա բարձր մակարդակի ակնհայտորեն, հակառակ դեպքում հարաբերությունները ռազմավարականի մակարդակի չէին հասնի։ Հիշում եք, որ նախորդ տարի Ղազախստանի նախագահը պաշտոնական այց ունեցավ Հայաստանի Հանրապետություն, այս տարի ես պաշտոնական այցով մեկնեցի, մեր հարաբերությունները դինամիկ զարգանում են եւ հեռանկարային են, որովհետեւ Ղազախստանը նաեւ հատուկ հետաքրքրություն է ցուցաբերում Հայաստանի Հանրապետության կառավարության խաղաղության խաչմերուկ նախագծի վերաբերյալ, եւ մենք այդ հետաքրքրությունը ողջունում ենք, եւ բազմաթիվ հարցեր կան, որոնք վերաբերվում են տնտեսական, բայց նաև քաղաքական օրակարգին։ Այստեղ նորությունն այն է, որ մենք տնտեսական մասով էլ շատ լավ մթնոլորտ ենք ունեցել, բայց լոգիստիկ սահմանափակումների պատճառներով այդ պոտենցիալը չի օգտագործվել։